Վստահ եք, որ հաղթանակը ձերն է լինելու, եւ եթե չհաղթեք, նորից հարցնեմ, ընդդիմադիր թեկնածուին պատրաստ եք արժանապատիվ կերպով շնորհավորել, ով էլ որ ընտրվի։ Եկեք պատասխանեմ այն հարցերին առանց եթեների։ Կոնկրետ հարց լինի, կոնկրետ պատասխանեմ։ Մենք այս ամբողջ ընթացքում իրականացրել ենք քարոզարշավ հանուն մեկ բանի՝ ստանալ բացարձակ վստահությունը վաղարշապատցու։ Եվ այդ մտքով եկել ենք, եւ այդ մտքով ես այսօր այստեղ եմ քվեարկելու համար։ Եթե չի բացառվում, մենք հաստատ առիթներ կունենանք դա քննարկելու իրար հետ։ Չեք քննարկել այդ սցենարները, պարոն։ Չենք քննարկել, ոչ։ Չենք քննարկել, որովհետև եթե եթեներով ենք նայում, մենք չգիտենք եթեներով քանի ուժ կանցնի, որ ուժերը կանցնեն։ Հետևաբար այս պահին իմաստ չկա քննարկել մի բան, եթե այսպես ասեմ, եթե այս պահին չգիտենք հստակ ովքեր են անցնելու, իմ կարծիքով չարժի քննարկել մի բան, որը որ պետք է ենթադրյալ ինչ որ բաներ լինեն։ Մոտեցումը նաև արագ էր։ Թեկնածուն Հարություն Մկրտչյանը ասում է, որ ՔՊ-ն իր ձայները իրեն կմիանա, այսինքն առանց ձեր հետ պայմանավորվելու այդպիսի պատասխանատու հայտարարություններ անում։ Իր կարծիքն է, որը որ իր անձնական կարծիքն է։ Չեք միանալու։ Մենք չունենք այդպիսի ոչ պաշտոնական, ոչ անձնական դիրքորոշում։ Ձեզանից ավելի բարձր ռեյտինգ ունի։ Մոտեցում Փարաքարում, ինչպես նաև Գյումրիում էր, որ բացարձակ հաղթանակ էիք տանելու, բայց ես հիշեցնեմ, որ Փարաքարում բացարձակ պարտություն է կրել Քաղաքացիական պայմանագիրը, եւ իսկ Գյումրիում էլ ընդդիմադիր ուժերը կոալիցիա են կազմել եւ քաղաքային իշխանություն։ Շնորհակալ եմ ձեր դարակազմիկ հարցի համար, սա Վաղարշապատն է։ Եվ սա տարբեր համայնք է։ Դե դու ասում եք հիշեցնեմ, պետք չի հիշեցնել, որովհետև ես Փարաքարում եղել եմ եւ քարոզարշավի ընթացքում եւ ամբողջ ընթացքում այնտեղ եղել եմ։ Եվ հասկացանք, եւ մենք շնորհավորել ենք հաղթող թեկնածուին, եւ շատ լավ, ասում եմ, մենք մեր ամբողջ քարոզարշավը կառուցել ենք Վաղարշապատցու, այնտեղ էլ ենք այդպես կառուցել, հիմա էլ ենք այդպես կառուցում, եւ մենք կարծում ենք, որ մենք այս ընթացքում, ես Խոյ համայնքում իմ կառավարման տարիներին եւ Վաղարշապատում իմ պաշտոնավարման, ժամանակավոր պաշտոնավարման ժամանակահատվածում կարծում եմ, որ մեր բնակիչների հետ եւ հանդիպումների ժամանակ եւ մեր կատարած աշխատանքով ավելի վստահ ենք։ Իսկ նախորդ երկու դեպքերում կարող ենք ասել, որ այդքան էլ այդպես չի եղել։ Այսինքն, որ գնացիք ընտրության, նայեցիք ձեր հասցեի վրա ուրիշ մարդիկ գրանցված են, որտեղ ահազանգեր կան, որ այսպես բնակիչների լցոնումներ են տեղի ունենում։ Առաջարկում եմ, ովքեր որ խնդիր ունեն, ահազանգեր ունեն, թող մոտենան ոստիկանություն, որովհետև դրա պատասխանատուն ոստիկանությունն է։ Եթե վերաբերում էր հարցը կոնկրետ մեր հասցեին, մեր հասցեի վրա իմ ընտանիքի, բացառապես իմ ընտանիքի անդամներն ընտանիքի անդամներն են։ Հիմա նույն Հարություն Մկրտչյանը, որ ասում է ՔՊ-ն իր միանալ, հիմա ինքը ձեզանից ավելի բարձր ռեյտինգ ունի, ստացվում է։ Ինչ վստահություն ունեք, որ դուք եք հաղթելու, այլ ոչ ինքը։ Դե հիմա այդ ռեյտինգը ո՞վ է չափում։ Դե իրեն հարցեք, բախի է տենց ամպագորգոր։ Դե դուք հարցրեք, դուք էլ թող ձեր հարցի պատասխանը տաք։ Մեխակյան, չեք հետևել ձեր մրցակիցների քարոզարշավին, օրինակ ում շանսերն եք ռեալ գնահատում, ում ծրագրային մոտեցումներն են ձեզ ավելի մոտ, որ միգուցե հետագայում ի վերջո անգամ հաղթելու պարագային պետք է, չէ՞, Այնքանով, ինչքանով որ հետևել եմ, ծրագրային ամբողջ ծրագրերն էլ հրապարակված են, դուք ինքներդ կարող եք հրապարակում անել եւ տեսնել ծրագրային առումով, որ քաղաքական ուժերն են ավելի ընդգրկուն եւ ավելի վաղարշապատցու խնդիրներին վերաբերող ծրագրեր Դուք Նիկոլ ներկայացրել։ Փաշինյանից աջակցություն ունեք, նա նույնիսկ հարկ չհամարեց վերջին օրով գալ հանրահավաքին, պարոն Մեխակյան, դա ինչով էր պայմանավորված։ Ներողություն, Նարեկ ջան, ձեր հարցը մի քիչ կոռեկտ չեմ համարում, ինչի համար, եթե չլիներ աջակցություն, ես չէի լինի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության Ինչու նա թեկնածու։ չեկավ։ Դուք առաջիկա օրերին իրենից հնարավորություն կունենաք այդ հարցի Ձեզ չի պատասխան տալ։ մի րոպե Չէ, կներես։ հետաքրքիր չէ, մենք նման օրակարգ չենք ունեցել, որ ինքը պետք է գա։ Չեկավ, որ իր Մենք բացասական նման օրակարգ ստվերը չգցի մենք ձեր վրա, պարոն Մեխակյան։ Հիմա դուք ձեր հարցով, դուք Չէ, ես նախորդ ձեր տարբեր հարցին, վերսիաներ եմ ձեր առաջարկում, նախորդ դուք հարցին կողմնորոշվեք, հակասում որն է եք, մոտ։ ես շատ լավ կողմնորոշված եմ, ձեր հարցերով դուք նախորդ Չէ, ես հարցերին պարզաբանեցի, ինչ եմ տարբեր հարցեր տալիս, որ հակասում դուք եք։ Մենք մեր օրակարգում ի սկզբանե, Նարեկ ջան, մեր օրակարգում ի սկզբանե չի եղել իր մասնակցությունը, մենք նույնիսկ հանրահավաք ի սկզբանե չենք էլ պլանավորել։ Դա ուղղակի քարոզարշավի ընթացքում մեր հանդիպումների ժամանակ բնակչությունից ստացված դրական էներգետիկայով պայմանավորված որոշել ենք քայլերթ։ Թալինից ահագին մարդ էր եկել, պարոն Շատ լավ։ Մեխակյան։ Մեր մեր բոլոր աջակիցները, ովքեր որ հարկ են համարել տարբեր տեղերից գալ, որոշել են, որ գան։ Իրենք են որոշել գան կամ չգան։ Գյումրիից տեսան կահագին մարդկանց։ Էջմիածնում Վաղարշապատում դուք չունեք բավարար աջակցություն ստրախովկայի համար, այսպես ասած, մարդկանց հավաքագրել եք մնացած տեղերից։ Ես ձեզ առաջարկում եմ բոլոր նկարները դեմքերով իդենտիֆիկացնել եւ համեմատել, քանի տոկոսն են այլ տեղերից, քանի տեղերն են Վաղարշապատից, քանի հոգի են Վաղարշապատից։ Եվ ձեզ համար պարզ կլինի, շատ լավ, հասկացանք։ Մենք ունենք ակտիվ կուսակցականներ, ակտիվ աջակիցներ, որոնք տարբեր հանդիպումների ժամանակ գալիս են, բայց էլի եմ ասում, ես շատերին նույնիսկ չեմ էլ ճանաչում անձամբ, իրենք որոշել են գան, որովհետև հրապարակային է եղել այդ հանրահավաքը, մենք նախօրոք հայտարարենք դրա մասին եւ դա բաց է եղել։ Մամուլը դպիրներ է եկել տատուներով, պարոն Մեխակյան, ձեզ աջակցելու։ Չգիտեմ, եւ ուղղակի Սարոյի համերգին ավելի շատ մարդ կար, քան ձեր հանրահավաքը։ Շատ լավ, ես ուրախ եմ Սարոյի համար ու դա նորմալ է, որ Սարոյի համերգին շատ մարդ կա։ Էջմիածնի տոնին էլ 2-3 անգամ շատ մարդ կար, քան մեր հանրահավաքին, որովհետև դրանք տարբեր միջոցառումներ են։ Դա հանրահավաքը ցուցիչ չէ, որ դրանք տարբեր միջոցառումներ են։ Դրանք չէ։ Մեր դուք կարող եք համեմատություն տանել մեր հանրահավաքից մեկ օր կամ երկու օր առաջ մեր մրցակից ուժերի հանրահավաքների հետ եւ կարծում եմ համեմատություն տանել համերգի հետ մեր նախորդ ուժերն էլ համեմատում են ինչ որ պանիխիդաների հետ, ինչ որ տենց չգիտեմ։ Տխուր բաներ չխոսանք, հա, իրենք ձեր չափ միտինգ չունեն։ Facebook-ում ասում են մեր տատիկ պապիկների հոգեհանգստին ավելի շատ մարդ է գալիս, քան Արգիշտի Մեխակյանի ամփոփիչ հանրահավաքին։ Դե ինչ ասեմ, ես ամեն տափակության հո չեմ անդրադառնալու, ներողություն։ Քարոզարշավի ընթացքում ընտրախախտումներ արձանագրվեցին, ներողություն էլի զուգահեռ։ Քարոզարշավի ընթացքում նաև խախտումներ արձանագրվեցին, այդ թվում ձեր կուսակցության կողմից։ Դուք ոնց եք մեկնաբանում դա, այդ ընտրախախտումները ձեր կողմից։ Եթե չեմ սխալվում, դրանք վերաբերվում էին քարոզչանյութերի տարածման հետ կապված, պաստառների, ես բարեգործության հետ կապված ամբողջությամբ ես հիմա հերթով պատասխանեմ։ Բարեգործության հետ կապված բազմիցս ես անդրադարձել եմ, եթե որևէ եթե ձեզ կոնկրետ հետաքրքիր է, կարող եք վերցնել այլ լրատվականներից, որտեղ ես բազմիցս արտահայտվել եմ, ես ասել եմ, որտեղ չկա, ես համոզված եմ, որ այդտեղ չկա խախտում, որովհետև նախ քարոզարշավը սկսված չի եղել մեկ, երկրորդը ես հրավիրյալ եմ եղել եւ երրորդը այդտեղ որևէ քաղաքական ուժի հետ կապված որևէ խոսակցություն տեղի չի ունեցել։ Բայց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում այդպիսի Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ընդհանրապես դրա հետ կապ չունի։ Միգուցե հակակոռուպցիա կոմիտեի հետ եք։ Եթե կա վարույթ, վարույթում կքննվի եւ բոլորիս համար պարզ կլինի։ Բայց ես իմ անձնական դիրքորոշումն եմ ասում, ես բացառում եմ, որ այդտեղ լինի, որովհետեւ այդտեղ լինի որևէ խախտում, որովհետեւ այդտեղ ես ինքս հրավիրված մարդ եմ եղել եւ միջոցառումն էլ ընդհանրապես ոչ քաղաքական է եղել, ոչ էլ, հա, մասնավոր անձի կողմից կազմակերպված միջոցառում է եղել։ Ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Նաև ձեր մյուս հարցը։ Ընտրախախտումները, պաստառների հետ կապված, որտեղ որ խախտում է եղել սահմանված ժամկետում, մենք վերացրել ենք այդ խախտումները եւ պարբերաբար նաև արձանագրել ենք մեր մրցակից քաղաքական ուժերի խախտումները նույնպես։ Իսկ բանը այն որոնք որ մինչև Մեխակյան, որ ցուցակները դրած տնից բան էր անում, նվիրատվություններ էր տնօրենի հետ է, դպրոցի տնօրենի։ Դե այդ մասով գիտեք, կա քրեական գործ, ես ինչ Ուղղորդմամբ է արել սեփական կամքով։ Ոչ ջան, եկեք, քրեական գործ կա, ինքը մինչև քրեական գործ հարուցվելը արդեն իսկ ինքնաբացարկ էր արել հանձնաժողովի նախագահի իր պաշտոնից, հետևաբար կարծում եմ իրավական դաշտում է եւ ամբողջական ինչի համար պետք է հարցաքննվեմ։ Որևէ կապ ունենաք հիմա։ Չէ։ Իհարկե ոչ։ Չէ։ Պարոն Մեխակյան, եթե չհաղթեք Նիկոլ Փաշինյանին, ինչ պատասխան եք տալու։ Նոր մեկը գրել է կոմենտ, ասում է ոնց է պրծնելու Նիկոլի ձեռքից։ Շատ լավ, ես կոմենտներին չեմ պատասխանում։ Մենք մենք Ցի է գրել գուցե։ Մենք կայացած քաղաքական ուժ ենք եւ մեր անելիքները եւ ընտրությունում հաղթելու եւ ընտրություններում պարտվելու հետ կապված դուք տեսել եք, նաև կարծում եմ, որ մենք այս առիթը պետք է բաց չթողնենք, որպեսզի ավելի բովանդակալից հարցերի պատասխան ենք։ Քրեական գործ կհետևի հաջորդ օրինակ հաղթած ընդդիմադիր թեկնածուին։ Ես եմ որոշում քրեական գործ։ Դե դուք կոլեկտիվ եք որոշում։ Իշխանությունը որոշում է, որ պետք է նստի այդ ընդդիմադիր թեկնածուն, գնում նստում։ Չէ, սխալ մարդու եք հարց տալիս։ Որ քաղաքացիներն ուշադիր լինեն, որ Գյումրիի իրադարձությունները չկրկնվեն, տեսան Գյումրիում ինչ է։ Շատ լավ, եթե ուզում եք, ես գնամ, դուք ձերոնցով խոսացեք, մեկնաբանեք, պարզաբանեք։ Ինչ ասեմ։ Իհարկե Գյումրում ձեր շտաբը տեղակայված է ընտրատեղամասից 20 մետր հեռավորության վրա։ Այս խախտումը ինչով է պայմանավորված։ Խախտում չէ, մենք վարձակալել ենք այդ տարածքը, հիմա ընտրատեղամասից չի, նախ ընտրատեղամասը շենքը շատ ավելի հեռու է գտնվում։ Մեր մյուս շտաբն էլ Էջմիածին քաղաքում, մեկ այլ ընտրատեղամասի հարևանությամբ է, բայց դե Շաբաթի համայնքապետարանի Հա, սահմանված հեռավորությունը, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, 50 մետր հեռավորությունը մուտքից ապահովված է, շենքի մուտքից 50 մետր հեռավորությունը ապահովված է։ Այսօր ինչ գրաֆիկ ունեք, որից հետ եք ընկնում։ Պետք է գնաք մինչև ընտրությունների Շատ լավ։ Իմ ամփոփումը, սպասեք արդյունքների։ Նարեկ ջան, ես իմ անձնական գրաֆիկը ունեմ, ներողություն։ Եվ կներեք, ինչու էր Վաղարշապատի համայնքապետարանի մաքրուհիները մաքրում այն ձեր բեմը հանրահավաքի։ Ասեմ, նախ իրենք հարակից տարածքն էին մաքրում եւ ներողություն, բեմը հավաքող մարդիկ խնդրել են, որ իրենք էլ մաքրեն այդտեղ, մի պահ մաքրել են իմ տեղեկություններով։ Այսինքն իրենք իրենց անձնական նախաձեռնությամբ ասել են գամ ձեր բեմը մաքրեք։ Իրենք հարակից հանրային տարածքը մաքրելուց են եղել, բեմը հավաքող անձնակազմը խնդրել է, որ մի պահ բեմը մաքրեն։ Սա է եղել ամբողջ պատմությունը։ Դպրոցներից ներկայացուցիչների գալը, Որտեղ։ Որտեղ։ Ձեր հավաքին, հանրահավաքի օրը։ Ժողովուրդ ջան, ես ոնց մեկնաբանեմ այդ հարցին, ոնց եք ուզում մեկնաբանեմ, ասեք։ Վարչական ռեսուրսի չարաշահումը։ Ես ասում եմ, մենք չէ, այդպես չի լինում։ Այդպես չի լինում, ժողովուրդ ջան։ Եթե կա վարչական ռեսուրսի չարաշահում, դուք կարող եք ինքներդ դիմել համապատասխան մարմին եւ ընթացք տվածվի դրան, բայց մեր հայտարարության տեքստը բաց է եղել եւ ես շատ ուրախ եմ, որ շատ կառույցներից կամ շատ գյուղերից, շատ տեղերից եկել են մեր աջակիցները, այդ նաև ինչի չեք նշում, որ օրինակ բանկերից էլ են եկել, դա էլ է վարչական ռեսուրս։ Մասնավոր է խոսքը, պետական են, ձեր Այսինքն մարդը դատապարտված է, գյուղում բուժքույրը դատա ձեզ տեսել էր ու իջել էր։ Բայց դուք ֆիքսել եք, չէ, որ դա ընդմիջման ժամ էր։ Հա, բայց ասեց բանը, մոտ էր, իջել եմ Մեխակյանին լսեմ։ Չէ, բայց դուք ֆիքսել եք, չէ, որ ընդմիջման ժամ էր, որտեվ առաջի դիտողությունը ես եմ արել։ Առաջի դիտողությունը ես եմ արել, որ մեր բուժքույրը ինչ է ասել, ասել են ընդմիջման ժամը, ինքը որոշել է գա այստեղ։ Այսինքն ճնշել եք բուժքրոջը իր քաղաքական հայացքները, բայց ես իրեն չեմ նկատողություն արել, մեր թիմակիցներին եմ ասել։ Լավ, պարոն Մեխակյան, ձեզ համար ամենայն հայոց կաթողիկոսը Գարեգին երկրորդ է, թե ինչպես ձեր շատ թիմակիցներ են ասում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Կտրիչ Ներսիսյան։ Ես այդ հարցին չեմ պատասխանում, որովհետև սա ես այդ հարցից խուսափում եմ, որովհետև դա չէ, ոչ թե խուսափում, ժողովուրդ ջան, այդ հարցը այսպես ասեմ, բազմիցս քննարկվել է, չարչրկվել է, ես էլ դրան բազմաթիվ անգամ անդրադարձել եմ։ Ես իմաստը ո՞րն է նորից Գարեգին երկրորդ կաթողիկոս, թե խուսափում եք ասել Կտրիչ Ներսիսյան։ Ես ասել Կտրիչ Ներսիսյան, ոչ խուսափում եմ ասել Գարեգին երկրորդ։ Ես չեմ ուզում մտնել մի շրջափուլի մեջ, որ այս հարցերի շրջափուլի մեջ, որ մեզ ոչ միտեղ չեն տանում։ Կա հստակ հայտ Նիկոլ Փաշինյանը մտել է, ես իմ ու ձեր խոսակցության մասին եմ ասում։ Դուք մի տարեք դա ուրիշ դաշտ, որովհետև Նիկոլ Փաշինյանը հստակ օրակարգով մտել է, դուք իրեն բազմաթիվ հարցեր տվել եք այդ առումով, ինքը ավելի շատ հեռացման այդ արշավին, ակցիային, չգիտեմ, նախաձեռնությանը։ Ես այս պահին կենտրոնացած եմ իմ անելիքների վրա։ Ես կարծում եմ, որ իմ այլ անելիքները, եթե ես որևէ բան այլ իմ անելիքներից զատ ուրիշ բան անեմ, իմ կոնկրետ այն գործը, որի համար ես այս պահին նշանակված եմ, կարծում եմ, որ դա իմ համար եւ մեր համայնքի համար ամենակարևոր գործն է։ Զգուշավորությունը ինչով է պայմանավորված։ Ոչ մի բանով, ես զգուշավոր չեմ։ Եթե Նիկոլ Եթե ընտրվեմ, կտեսնեք, այդ ամենը, եթեները կլինեն հետո։ Պարոն Մեխակյան, նշեցիք, որ եթե Նիկոլ Փաշինյանի աջակցությունը չվայելեիք, չէիք լինի թեկնածու, բայց պարբերաբար կուսակցականները նշում են, որ կուսակցության ներսում ժողովրդավարություն է։ Ինչպես է ստացվում, որ մեկ մարդու աջակցությունը չվայելելը նշանակելու է ձեր թեկնածությունը չլինելը։ Չհասկացա հարցը։ Դուք նշեցիք, որ եթե Նիկոլ Փաշինյանի աջակցությունը չվայելեիք, չէիք լինի թեկնածու։ Ահա։ Բայց կուսակցականները հաճախ ասում են, որ կուսակցության ներսում որոշումները ժողովրդավարությամբ են։ Այո, ժողովրդավար ձևով վարչությունը միաձայն որոշում է կայացրել։ Եվ միաձայն որոշումը դա արդեն վարչության որոշումն է, որը որ միաձայն է, հետևաբար եթե միաձայն է, վարչության նախագահն էլ Նիկոլ Փաշինյանն է, հետևաբար նաև անձնական իր աջակցությունն է։ Չէ, նշեցիք, որ եթե չաջակցեր, չէիք լինի թեկնածու, այսինքն եթե լիներ վարչության բոլոր անդամները լինեին կողմ։ Տեսեք, եթե մենք ասում ենք, ես նկատի ունեմ Նիկոլ Փաշինյան, որ ասում ենք, անձնապես հենց իր անձը նկատի չունենք, այլ նկատի ունենք մեր կուսակցության վարչությունը, որտեղ վարչության նախագահն ինքն է, վարչության նիստը ինքն է։ Հասկանում եք վարչություն, պարոն Մեխակյան։ Գեորգ ջան, այս հարցի վերաբերյալ եմ ասում։ Եթե ասում եք Նիկոլ Փաշինյանի աջակցությունը, հիմա ի՞նչն է խնդիրը ձեր։ Պարոն Մեխակյան, ամբողջ խնդիրն այն է, որ ողջ քարոզարշավի ընթացքում, ոնց հասկացանք, ձեզ ավելի շատ ընկալում են մարդիկ որպես Մեխակ Մեխակյանի որդի, եւ դուք էլ խուսափում եք այդ ասոցիացիայից։ Ուրախ եմ եւ հպարտ եմ։ Եւ ես շատ ուրախ եմ, ես շատ հպարտ եմ, ես իմ կյանքում ոչ մի իմ արած եւ իմ կատարած որոշման համար չեմ փոշմանել, փառք Աստծու, եւ կարծում եմ, որ չեմ փոշմանելու, որովհետեւ այստեղ ոչ մի խուսափողական բան չկա։ Եթե ես խուսափեի, այսօր ձեր առաջ հարցազրույց չէի տա, ես բազմիցս անդրադարձել եմ այդ հարցերին, ինձ վերաբերող հարցերին, լավ կլիներ ուղղակի, հարգելի լրագրողներ, դուք հարց տայիք այն մարդկանց, այն քաղաքական գործիչներին, որոնք փորձում են իմ հոր անվան կամ իմ հոր հիշատակը շահարկելով քաղաքական որևէ շահ հետապնդել կամ փորձել իմ անունը ցեխոտել եւ այլն եւ այլն։ Ճշմարտություն չկա նրանց ասածի մեջ։ Ոչ, դա մարդու անձնական դաշտ մտնելը կամ մարդու սեփական անձնական դիրքորոշումը փորձել հանրությանը իրենց քաղաքական շահի համար ինչ որ բան հրամցնելը, դա առնվազն ազնիվ չէ։ Շատ գործի մասին։ Հա, բայց ու չէ, ես իմ մասով եմ ասում, ես տարակուսանք չունեմ։ Պարոն Մեխակյան, որտեվ ձեր հայրը Արցախը ազատագրել է, իսկ ասում են որդին կանգնել է Արցախը հանձնածների կողքին։ Դե հասկանում եք այդ դիսկուրսը ինչքան արդեն չարչրկված է, որ այսինքն Արցախը հանձնողներին դա տենց որ մի հատ իրանց համար դիլեմա են սարքել, որ քաղաքական որոշ քաղաքական ուժեր, որ իրենք էլ չեն կարողանում դրանից դուրս գալ, այսինքն այլ քաղաքական ասելիք չունեն։ Իսկ Արցախը Արցախի հետ ինչ եղավ, մեր, հա, դուք կարող եք 5 անգամ էլ պնդել դա, բայց ասեմ, դրանից իրականությունը չի փոխվում։ Արցախի հետ ինչ եղել է, մեր բոլորի աչքի առաջ է եղել, եւ մեր իրականությունը դա 30 տարի, 50 տարի առաջ չի եղել, որ մենք չլինեինք կամ փոքր եղած լինենք։ Մեր բոլորի աչքի առաջ եղել, մենք բոլորս գիտենք ինչ եղավ Արցախի հետ։ Շնորհակալ եմ ձեր։ Պարոն Մեխակյան, կներեք, Ծիածան համայնքից Գևորգ Մանուկյան անունով անձը մեզ հետ հարցազրույցում պնդում էր, որ ձեր ընտանիքի անդամները ընտրակեղծարարներ են եւ ասում էր, որ ձեր փեսան մասնավորապես նախկինում կաշառք է ստացել, մեքենայի տեր է եղել։ Մի հատ կբացատրեք ինչ Ես նմանատիպ անձանց, ես չգիտեմ ում նկատում եք, նմանատիպ անձանց եւ ձեզ էլ խորհուրդ եմ տալիս ուղղակի ահազանգել ոստիկանություն նման հայտարարություններից հետո։ Ես Պարոն Մեխակյան, եթե դուք ընտրվեք Վաղարշապատի, հրավիրում էր, ասում էր, եթե որևէ բան սուտ եմ ասում եւ զրպարտում եմ, դուք դիմեք դատարան։ Եթե չեք դիմում, լռում եք, նշանակում է համաձայն եք իմ ամեն բառի հետ։ Էլի, այդպես չի լինում, Ժողովուրդ ջան։ Պարոն Մեխակյան, ձեր հոր պատգամի Չէ, հետ մի կապված որոշի, Մարիամ ջան, վերջին հարցը։ Խոյ համայնքի ընտրությունների ժամանակ խոսել էիք ձեր հոր պատգամից։ Արդյոք այս քաղաքական ուժը, որի կողքին կանգնել եք, հետևում է ձեր հոր պատգամին, հատկապես երբ որ առանձնացնում է իրական ու պատմական Հայաստաններ։ Ձեր հարցի իմաստը ո՞րն էր, չհասկացա։ Այն, որ դուք ասում եք, որ ձեր հոր պատգամը Քաղաքական ուժը իմ անձնական, իմ արտահայտվելու հետ ինչ կապ ունի, իմ անձնական դիրքորոշման հետ։ Մեխակյան, եթե մի կուսակցություն եք ընտրել, որի գաղափարախոսությունը Գաղափարախոսությունը չի հակասում, որովհետև գաղափարախոսությունը մենք պետք է հաշվի առնենք ինչ իրողության պայմաններում, ինչ աշխարհաքաղաքական իրողության պայմաններում ենք մենք ապրում, եւ եկեք ընդհանրապես Վաղարշապատի ընտրությունները չվերածենք աշխարհաքաղաքական Մի րոպե, ես Վաղարշապատից հարց տամ, պարոն Մեխակյան։ Սկզբունքներին, գաղափարախոսությանը։ Ներողություն եմ խնդրում, էլի, մի քիչ եկեք կոռեկտ հարցեր տանք, էլի, դավաճանել, Պարոն Մեխ, մի րոպե կներես, Վահե ջան։ Ես ոչ մեկին չեմ վիրավորում, հարգում եմ բոլորի դիրքորոշումները, բայց ես խնդրում եմ իմ անձի մասին խոսելիս, խնդրում եմ գոնե մի փոքր հետաքրքրվեք, թե օրինակ, ասենք մեր գյուղում ես ինչքանով եմ հարգանք վայելում կամ չէ, կամ իմ, կամ չէ, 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 նույն քաղաքական առումով էլի, բայց չի կարելի, չի կարելի, չի կարելի, Արցախի գոյամարտին դուք հասկանում եք, դուք ձեր ինչ Կիկոսի մահն եք դուք ասում, Վահե ջան, այսինքն եթե լիներ այսպես, եթե այդպես չի լինում։ Հովիկ Աբրամյանին են բոլորը գովում։ Ես խիստ կասկածում եմ։ Պարոն Մեխակյան, տեսեք, դուք որ լինեք Վաղարշապատի համայնքապետ եւ Նիկոլ Փաշինյան, քաղաքացի Նիկոլ Փաշինյանը դիմի, մի րոպե, դիմի հոգեվոր հավաք անցկացնելու, հոգեվոր հավաք անցկացնելու։ Արեգ ջան, ես այդ հարցին ուղիղ պատասխանել եմ, Դուք որպես համայնքապետ արտոնելու եք այդ հավաքը, թե ոչ։ Լինի, եթե ես այսպես ասեմ, եթե Նիկոլ Փաշինյանը որոշեց որևէ միտեղ Հայաստանի Հանրապետությունում հավաք անցկացնել, այս պահին չկա որևէ մեկը, որ չկարողանա արտոնել։ Կարող է ձեր սրտով էլ չէ սա ամեն ինչը, որ եկեղեցու դեմ արշավ է իրականացնում ձեր թիմի կողմից։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Կմիանաք արշավին։ Շնորհակալ եմ հարցերի համար, կհանդիպեք ժամեր անց մեր հաղթանակից հետո։